Իրադարձությունների քրոնիկաները եթերում այսօր, ապրիլի 10-ին, համաձայնագիր է ստորագրվել Վրաստանի և Չինաստանի կառավարությունների միջև սովորական անձնագրեր ունեցողների համար վիզային ռեժիմից փոխադարձ ազատման մասին։ Փաստաթուղթը ստորագրել են Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիա Դարչյաշվիլին և Վրաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության դեսպան Չոու Ցինը։ Արտգործնախարարության ղեկավարի խոսքով երկու կողմ առանց վիզայի ռեժիմի առկայությունը կարևոր հանգամանք է ժողովրդների միջև բարեկամության ամրապնդման և երկրների միջև տնտեսական կապերի զարգացման ու խորացման տեսանկյունից։ Իլիա Դարչյաշվիլին պարզաբանել է, որ նշված համաձայնագիրը նոր խթան կհաղորդի Վրաստանի և Չինաստանի միջև բարեկամական հարաբերությունների և փոխշահավետ համագործակցության հետագա զարգացմանը։